կամավորական տղաներ հետ մենք գնացել ենք, այսօր հատուկ այսօրվա համար մենք իջել ենք։ Եկցել նշենք, նորից գնալու ենք մեր դիրքերը։ Թալիշից եք գալիս, իրավիճակը ինչպես է։ Լավ է։ Կրակոցներ կան։ Լավ է, ցավտամ։ Կրակոցներ կա, բայց մեր տղերքը սալդատներ են։ Մեր զինվորներ։ Մեր հետ կանացի են, իրանք բաբշե ուրիշ են։ Առյուծ զինվորներ ունենք 18-20 տարեկան առյուծ զինվորներ ունենք այնտեղ։ Զարմանալու բան է, որ այդ տարիքի տղաները այդ տիպի կանգնել են, այտենց դուխ ունեն, իրաց դուխով կանգնել են, մենք էլ կողմից դուխ ենք տալիս, պրոբլեմ չկա։ Ասում են ամսի 8-ին հնարավոր է ակտիվացում, թե այս պահին։ Ասում են, համ թուրքերն ա լցած իրանց, համ մերոնք են լցե, բայց դժվար, թուրքն ա պատրաստվում, մեր տղերքն կայնուկ են, լրիվ գացեր են, լրիվ կայնած են, թե զինվոր, թե կամավոր, թե բիձա, անթև, անվոտ, լրիվ կայնած են, ու կրվող են սաղ, մեր հայազգի համար օրնենք թափե, կպոհեք ու մինչև վերջեք պոհենք, ցավը տանեմ։ Իսկ այս օրերի ընթացքում ինչ տեսակ զենքերով են կրակում, նորակ… ամեն ձևի զենքերով, իրանց մենակ գրադա, պուշկայա, մուշկայա, այդ զենքերով են խփում։ Դու կարծում եք, որ այս օրերին այդպես լարվածություն չի լինի, այս տոնական օրերին նաև։ Չի լինի։ Պրոսը մեր ժողովուրդն է էլի պատրաստվում, թուրքից բան չկա, վստահելի բան չի, որ ասես, իրանք պատրաստվում։ Պատերազմի հնարավոր է համարում այս փուլը։ Չեմ կարող ասել, բայց կլինի, կլինի այդ… Թուրքեն վերջ իրան ու զմանի իր հողերը վերցնի, ընես չեն տա, կրվով կուզի վերցնի ու չի կարա, ոչ մի մետր, չի կարա մտնի, մեր տղերքը սաղ կայնած են ամեն ձևի։ Ոչ մի թիսող թշնամուն։ Ոչ մի թիսող։ Ոչ մի։ Զիջում չկա։ Ես կարող եմ մեռնեմ չտենամ, բայց մերոնք կտենան, սաղ մերնա։ Հələ եթե սաղ մնա Մասիսն էլ կնկարվեմ, Մասիսի գլխին պետի նկարվեմ, երդում եմ գիրե, արազեն լողցամ, Երեք չառաջոր եմ առազ լողցե, Մասիսն էլ կնկարվենք հլը։ Ոչ մի զիջում, ոչ մի թիզ հող թուրքին, մեր ասած նետը մենք անելու ենք մենք։